Ով որոշեց, թե ինչն է պատկանում Աստվածաշնչին։ Աստվածաշունչը չի ënկել երկընքից, սակայն որտեղից է եկել։ Եվ ինչու գոյություն ունեն Հիսուսի մասին խոսող տեքստեր, որոնք սակայն Աստվածաշնչում չեն։ Մի թե չկան Հուդայի եւ Թովմասի ավետարանները, Պետրոսին վերագրվող հայտնության գիրքը եւ այսպես շարունակ։ Ինչու այդ գրությունները աստվածաշնչի մաս չեն կազմում։ Ո՞վ է դրանք դուրս ծերել։ Ինչու այսօր մեր ձեռքում ունենք նոր կտակարանը, Հիսուսի կյանքի եւ գործնեության մասին պատմող միայն 27 գիրքեր։ Այսպես ուրեմն, Հիսուսը ապրեց եւ ուսուցանեց 2000 տարի առաջ։ Նրա արաքելությունը մոտավորապես տևեց 3 տարի։ Իր քարոզներում օգտագործած արակները եւ ժողովրդի մեջ ցորցած հրաշքները մնացին եւ փոխանցվեցին նրա աշակերտների շնորհիվ։ Իր մահվանից եւ հառությունից հետո արաքյալները մկնեցին աշխարի 4 անկյուններ։ Հրջակելու Քրիստոսի պատգամը եւ փրկությունը, որ կատարեց խաչի վրա։ Ավետարանները, որոնք նկարագրում են Հիսուսի կյանքն ու մահը, ինչպես նաեւ նամակներն ու այլ գրությունները գրվել են այս նպատակով։ Բոլոր այս գրությունները, որ պահպանվել են քրիստոնեական համայնքերում, գրկնորինակվել են եւ փոխանցվել։ Ահա թե ինչպես են ունեցել նոր կտակարանի 27 գրքերը։ Մինչ այժմ ամենից շատ լավ է։ Քրիստոնեությունը չի զարկացել կրոնական դատարկության մեջ։ Շրջապատում գային տարբեր կրոններ եւ կրոնական ուղություններ։ Դերevs այդ դարի ամենակարևորներից մեկը գնոստիականությունն էր։ Գնոստիականությունը երկակի ուսմունք է։ Նրանք հավատում էին բարի Աստծո եւ չար Աստծո միջև պատերազմին։ Բարի աստվածը ստեղծում է հոգեվոր աշխարհը, որը հետո խառնվում է չար աստծո կողմից ստեղծված նյութական աշխարհի հետ։ Մարդու հոգեվոր հոգին, որ պատկանում է բարի կողմին, պետք է ինքն իրեն ազատագրեր չար նյութական աշխարից ծածուկ ուսմունքների միջոցով։ Ինչում է տարօրինակ, որովհետև հենց այդ պես էր Համենայն դեպքում գնոստիցիզմը քրիստոնեա падգամի մեջ գտավ որոշ թեմաներ, որ իրենց դուր եկաներ, եւ քանի որ նրանք մարդիկ էին, ովքեր համատեղում էին տարբեր կրոնական ավանդույթների տարեր, վերցնում են նաեւ Քրիստոսի падգամից եւ դրանք միացնում իրենց ուսմունքին։ Արդյունքում բազմաթիվ գրություններ են իհայտ գալիս 2-րդ-ից 4-րդ դարերում, որոնք գործ ճունային ճշմարիտ քրիստոնեական հավatքի հետ։ Փաստը որ գնոստիկները փորձեցին բավերացնել այս գրությունները, պատկերելով մի 아راكյալի անունը գրքի կազմին, որևէ տարբերություն չտվեց։ Հուդայի ավետարանը, Պետրոսի այտնության գիրքը եւ որոշակի այլ գրություններ, այսպես են առաջեկել։ Բնականաբար, այս գրություններից եւ ոչ մեկը չհայտնվեց աստվածաշնչում։ Քանի որ քրիստոնեական համայնքը սկսվում է ապաշտպանվել նման կեղծ գրությունների ներհոսքից և կազմում է կրոնական գրքերի ցուցակ, որոնք պետք է ունենային երկու ճափանիշ՝ առաջինը դրանք պետք է 아راكյալի գործ լինեին, և երկրորդը պետք է գործածված լինեին առաջին քրիստոնեական համայնքների պատարակներում։ Սա է պատճառը, որ Հիսուսի մասին պատմող ոչ բոլոր հին գրություններն են մուտք գործել աստվածաշունչ։